Profesör Bolonis mekanikine çevirebilir. Akfes araçın arabaya kadar yeni tasarlanan basmana dönüp. Որ թատերական ինստիտուտում եմ սովորում, ինձ հրավիրեցին, հետո ասացին, որ ռոլերներ են պետք, ես ասացի այդ հարցով կարող եմ օգնել, ու ընկերներիս է հրավիրեցի, զբաղվում ենք, մենակ կարելի ասել մենք ենք զբաղվում ռոլերների արվեստով, որովհետև ուրիշ մարդ չկա, համարյա պրոֆեսիոնալ մենակ մենք ենք քշում, ես այդքան էլ արդեն չեմ զբաղվում, բայց իմ ընկերները դեռ շարունակում են։ Հակելու ենք այս բազման առավությունը, մենք հակում ենք մեր շմուկվով, կազմակերպել է ուսանողների կողմից, ու ծանկանյա, որ մասնակիցներ են նաև մեր հանդիսականից, որայց մեր շմուկվա լինելու, լինելի է հայկական շարժումներ արմատները կա, բայց հիմնական ժամանակակից մոտիվներով։